մետրոպոլիտենի սուբսիդավորման համար Երևանի քաղաքապետարանը հաջորդ տարի պլանավորել է ինչքան 3.9 միլիարդ Տիկին Ավետիսյան։ Այո, պարոն քաղաքապետ։ Մետրոպոլիտենը պետական գույք է, չէ՞։ Այո, օղակ է։ Մենք սուբսիդավորում ենք մոտ 3.9 միլիարդով։ Մի 2 տարի առաջ ինչքան է եղել մեր սուբսիդավորման չափը։ 0։ 2 միլիարդ 299 միլիոն։ Չէ, մեր սուբսիդավորման չափը Երևանի քաղաքապետարանի կողմից տրվող։ Գումարը մենք չենք սուբսիդավորել, Երևան համայնքի բյուջեից չենք ֆինանսել։ Այո, այդ է ուզում լսեի։ Հիմա հարգելի գործընկերներ, ընդհանուր միտում կա, ոնց որ տենց մեր ծախսային ուղղություններով մեզ ծանրաբեռնելու եւ չգիտեմ էլի, ասենք անկեղծ եմ ասում, մեկ չեմ հասկանում ինչ տրամաբանությամբ եւ ինչի հաշվին, որովհետեւ ինչ որ բաներ կա, որ մենք էլ պետք է օբյեկտիվորեն ասենք դե Ժորժ ջան, գիտեք, եկեք միգուցե մենք լավ չենք կառավարում կարողա, ասենք ինչ որ բաներից մենք հրաժարվենք, ասենք չգիտեմ ով է լավ կառավարում, ֆինանսների նախարարությունը օրինակ, միգուցե կարող է մեզանից լավ է կառավարում, որովհետև տարից տարի ստացվում է այդ սուբսիդավորման չափերը նվազում են, իսկ մեր ծախսերը ոնց որ թե ավելանում են, այսինքն մենք մի կողմից ոնց որ լավ ենք աշխատում, Երևանի քաղաքապետարանի եկամուտները ավելացնում է, որ կարողանա ավել ճանապարհ սարքի, ավել բակ սարքի, ավել չգիտեմ մյուսը, հետո ստացվում է, գիտեք, տենց այն որ ձերը չի կոմունալ է, դա դուք արեք, մետրոյի փողն եկեք նվազեցնենք, դա դուք ավել դրելով հետո, ասենք ինչքան լավ, մենք մեջտեղից ճղվենք, էս անենք, այն անենք, սալարը եկել է, վերլուծություն է անում եւ նայում է համայնքների բանը, ֆինանսավորման չափերը ընդհանուր առմամբ, դե այդ հələ առանձին մի հատ խոսակցություն է, այդ իհարկե կքննարկենք, բայց որպեսզի հասկանաք, Երևանը սեփական եկամուտները մի կողմ դրած մյուս համայնքների հետ համեմատած, մյուս համայնքներն էլ են թեր ֆինանսավորվում, ասենք մի հատ լեգենդ կար, չէ, որ Երևանը շատ հարուստ, ամենաշատ փողը Երևանին ենք տալիս, ծիծաղելի թվեր են, ծիծաղելի, որ այդ տվյալները ասենց նայում ես, հասկանում ես, որ դա ասենք նորմալ է, որ այսքան պրոբլեմ ունենք։ Մենք ամեն անգամ եկամուտները տարեց տարի ավելացնում ենք, մեզ տարեց տարի տենց մյուս կողմից նվազեցնում են։ Հաջորդը։ Կանաչապատ